Նարեկ Հայկազյան, դերասան։ 2004 թվականից հանդիսանում է Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի դերասան։ Խաղացել է «Պատվի համար», «Ռուզան» եւ այլ ներկայացումներում։ Արտավազդ թատերական մրցանակաբաշխության ժամանակ արժանացել է լավագույն երիտասարդ դերասան մրցանակի։ Ստացել է բազմաթիվ պետական պատվոգրեր, մրցանակներ։ Ներկայումս Նար թատերական դպրոցի հիմնադիրն ու գեղարվեստական ղեկավարն է։ Նարեկ Հայկազյանը հայ մշակույթում ներդրած ավանդի, տասնամյակներ շարունակ թատերարվեստի ոլորտում անփոխարինելի տեղ ունենալու, սերունդների կրթման, գեղարվեստական արժեքների ստեղծման եւ տարածման համար որպես երիտասարդ դերասան պարգեւատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Ծափերը բարձր։ Բրավո, Նարեկ, շնորհավորում ենք։